Հայաստանի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 2022 թվականի առաջին եռամսյակի տվյալներով 62-րդ հորիզոնականը զբաղեցնում է կենցաղային էլեկտրատեխնիկայի վաճառքով զբաղվող VLV Center սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 3 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 899.518.000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 626.660.000 դրամ վճարել են հարկերի գծով, 272.858.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 48.166.000 դրամ շահութահարկի գծով է վճարել, 39.031.000 դրամ եկամտային հարկի գծով, 694.647.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 117.674.000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեն։